Ռուսաստանի գնաց կսլանում է դեպի անդունդ։ Ալիևը շտապում է խաղաղության հարցով, որովհետև Հովսեփ Խուրշուդյանի ուշագրավել լուծությունը։ armblog.info.ru-ն գրում է. Ռուսաստանը կորցնում է նաև Հայաստանը։ Արդեն էմիսարներ են ուղարկում։ Առաջին լրատվականի հետ զրույցում նման տեսակետ հայտնեց ազատ քաղաքացի ՀԿ ղեկավար Հովսեփ Խուրշուդյանը։ Խուրշուդյանը կարծում է, որ Ռուսաստանի գնացքը սլանում է դեպի անդունդ։ Մոսկվան չի հասկանում, թե ինչ է իրեն պետք։ Փակ ուղու մեջ է։ Նրա խոսքով Հայաստանն իր չեզոքությամբ և արևմուտքում ակտիվ հանդիպումներով ցույց է տալիս, որ ունենք հենման կետ, չբացառելով, որ առաջիկայում մեզ համար շահեկան ֆորմատ կձևավորվի, առանց Ռուսաստանի։ Խուրշուդյանը վստահ է, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմը չէինք ունենա, եթե ԱՄՆ նախագահը լիներ Բայդենը։ Ըստ նրա, Ալիևը շտապում է խաղաղության հարցով, որովհետև վախենում է, այս իրավիճակը շրջվելու է իր կողմը։